Ոչ մեկ 3 միլիարդ կամ 4 միլիարդ գումար չի բերի ներդնի Հայաստանի այդ ճանապարհի համար։ Ուղղակի չի անի։ Եթե տենց մեկը գտավ, ուրեմն խելառ ա կամ է թուրք ա։ Ուրիշ տարբերակ չկա։ Թուրք ա, որը կարա բերի իրոք այդ 3 միլիարդը դնի, որ հետո այդ ճանապարհը իրան վերցնի։ Եթե Ամերիկայի նախագահն ասում է, մենք բյուջեով չենք պլանավորում դա անել, ուրեմն չկա այդ մասնավոր կազմակերպությունը, որը որ կբերի մի կոպեկ կդնի այդ ճանապարհի վրա։ Բացի դրանից, այդ ճանապարհը տնտեսական փուչիկ է։ Փուչիկ է, դա փուչիկ է, դա պետք է Ադրբեջանին, որ միանա Նախիջևանի հետ եւ Թուրքիային, որ դուրս գա Կասպից ծոց եւ Ռուսաստանի սահմաններին եւ Միջին Ասիա։ Ուրիշ ոչ մեկին դա պետք չի։ Տնտեսական տեսակետից ոչ Միջին Ասիային ա պետք, ոչ մեկ ապրանքը մերձնով Եվրոպա չի ուղարկելու։ Ոչ մեկին տնտեսական նշանակություն այդ ճանապարհը չունի, այդ ճանապարհը ունի միայն ու միայն ռազմական նշանակություն։